Սիրելիներ, մենք արդեն խոսել ենք հայր մեր տերունական աղոթքի մասին և բացատրել, թե ովքեր կարող են Աստծուն հայր կոչել։ Ժամանակն է, որպեսզի խոսենք նրա մասին, թե ինչ են նշանակում այս խոսքերը։ Քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Սուրբ Կիպրիանոս Կարթագենացին ասում է, որ Սատանան խանգարում է մեզ, որպեսզի հոգով և մարմնով հնազանդվենք Աստծուն, և դրա համար մենք խնդրում ենք Աստծո կամքը։ Իր աշակերտներին օրինակ ցույց տալու համար Տեր Հիսուս Քրիստոսն ասում է. «Հայրիմ, եթե հնարավոր է այս բաժակը թող ինձնից հեռու անցնի, բայց ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու»։ Իսկ Սուրբ Հովհանես Ավետարանիչն ասում է. «Թե այս աշխարհն է անցնում, թե ցանկությունը, իսկ ով կատարում է Աստծո կամքը, մնում է հավիտյան»։ Եվ եթե Տերը մարդացավ ու ցույց տվեց, որ մարդը ոչ թե իր կամքը պիտի կատարի, այլ Աստծուն, առավել ևս մենք պիտի Աստծո կամքը փնտրենք և կատարենք։ Աստծո կամքն իմանում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերից և գործերից. հեզություն, ուղիղ և հաստատուն հավատ, ճշմարտություն խոսքի և գործի մեջ, ներողամտություն, խաղաղություն, բարոյականություն, սեր, Աստծունկատմամբ և այլն։ Հարկավոր է ամբողջ սրտով սիրել Աստծուն ինչպես հորը և վախենալ, քանզի Աստված է։ Ոչ մեկին և ոչ մի բան առավել չդասել Տեր Հիսուս Քրիստոսից, ինչպես որ նա ամեն բան զոհեց մեզ համար։ Հարկավոր է քաջաբար և հաստատակամորեն կանգնել նրա խաչի մոտ, երբ վիճաբանում են նրա անվան շուրջ և փորձում պատիվը կասկածանքի տակ դնել։ Հարկավոր է հաստատ մնալ հավատի մեջ և ամեն բան քաջաբար տանել, որպեսզի ժառանգակից լինենք Տեր Հիսուս Քրիստոսին։ Խնդրում ենք, որպեսզի Տիրոջ կամքը լինի թե երկրի վրա, թե երկնքում, քանզի դա վերաբերվում է մեր փրկությանը։ Ինքներս լինելով թե երկիր, թե երկինք, մենք աղոթում ենք, որպեսզի Աստծո կամքը լինի թե երկրի վրա, թե երկնքում։ Մարմինը հողից է, իսկ հոգին երկնային է, սակայն սրանք երկուսը հակառակության մեջ են և ամեն օր պատերազմի մեջ են գտնվում։ Այն ժամանակ, երբ հոգին երկնայինն է փնտրում, մարմինը գնում է դեպի երկրայինը։ Հենց սրա համար է, որ Աստծո կամքն ենք խնդրում։ Քանզի միայն աստվածային կամքը կարող է համաձայնություն հաստատել մարմնի և հոգու միջև, երկրի և երկնքի։ Գաղատացիներին ուղված նամակում Սուրբ Պողոս Առաքյալը գրում է. «Բայց ասում եմ ձեզ, հոգով ընթացեք և մարմնի ցանկությունը մի կատարեք, որովհետև մարմինը հոգու հակառակն է ցանկանում, իսկ հոգին մարմնի հակառակը»։ Պարզաբանենք. Սա նշանակում է, որ հարկավոր է առաջնորդվել Աստծո կամքով և Տիրոջ Սուրբ Հոգու ուսուցումներով, քանզի Սուրբ Հոգին հայտնեց մեզ աստվածային ուղիղ վարդապետությունը, և մենք էլ պարտավոր ենք հոգով և մարմնով հետևել Աստծո կամքին։ Քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է։ Նշանակում է, որ երկնայինը իշխի երկրայինի վրա։ Աստծո կամքը հաստատվի մեր մեջ։ Երկիր են նաև նրանք, ովքեր հեռու են աստվածայինից և երկնայինից, այսինքն խավարի մեջ են։ Այս դեպքում էլ Աստծուն խնդրում ենք, որպեսզի նաև այս մարդիկ ճանաչեն աստվածային կամքը և դառնան Աստծունը, որպեսզի Տերը փրկի նրանց։ Աստծո կամքը նրա մեջ է, որպեսզի բոլորն էլ փրկվեն, և դրա համար մենք էլ պիտի ընդունենք Տիրոջ կամքը և նմանվենք նրան, սիրելով նաև մեր թշնամիներին, քանզի հենց ինքն ասաց դրա մասին։ Գրված է. «Բայց ես ձեզ ասում եմ, սիրեցեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեզ անիծողներին, բարություն արեք ձեզատողներին և աղոթեք նրանց համար, ովքեր չարչարում և հալածում են ձեզ, որպեսզի որդիները լինեք ձեր հոր, որ երկնքում է, որովհետև նա իր արեգակը ծակեցնում է թե չարերի և թե բարիների վրա, և անձրև է բերում թե արդարների և թե մեղավորների վրա»։ Ուրեմն, սիրելիներ, ամեն օր խնդրենք Տիրոջ կամքը և ջանք գործադրենք, որպեսզի կատարենք այդ կամքը, այլ ոչ թե միայն խնդրենք ու հետո արհամարենք։ Իսկ ինչ են նշանակում այս խոսքերը։
Մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր։ Այս խոսքերը կարելի է հասկանալ թե հոգևոր ձևով, թե ուղիղի մաստով, քանզի երկու դեպքում էլ աստվածային նախախնամությամբ ամեն բան մեր փրկության համար է։ Ինչպես որ ասում ենք, հայր մեր, քանզի Աստված իրեն ճանաչողների և հավատացողների հայրն է, այնպես էլ Տեր Հիսուս Քրիստոսին հաց են անվանում բոլոր նրանք, ովքեր մոտենում են Սուրբ հաղորդությանը և ճաշակում այն։ Սրա մասին արդեն խոսել ենք և շատերը լսել են, որ Աստծուն հայր կարող են կոչել նրանք, ովքեր ուղափառ հավատք ունեն և չեն թափառում աղանդների նկուղներում, ովքեր առաքելահիմն և ուղափառ եկեղեցում են վերածնվել, այսինքն մկրտվել, ովքեր սուր պատարակներով են ապրում և ամեն բան անում են, որպեսզի Աստծո կամքը կատարեն, այլ ոչ թե տարին մեկ անգամ մոմ վարեն և համարեն, որ լավություն են արել Աստծուն։ Շարունակենք։ Այսպես ենք խնդրում, որպեսզի ծանր մեղքերի պատճառով չհեռանանք Աստվածային քավչարար մարմնից, քանզի նա ինքն է ասում. «Ես եմ կենթանի հացը, որ երկնքից է իջել, եթե մեկն այս հացից ուտի, հավիտյան կապրի, և այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որը ես տալու եմ աշխարհի կյանքի համար»։ Ասելով, որ այդ հացից ուտողը հավիտյան կապրի, Տերը ի նկատի ունի Սուրբ հաղորդությունը և հարկ է երկյուղով աղոթել, որպեսզի ինչ-ինչ պատճառներով չհերձվենք տիրոջ մարմնից և չզրկվենք փրկությունից, քանզի ինքը Տերը ասում է. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե չուտեք մարդու որդու մարմինը և չմպեք նրա արյունը, ձեր մեջ կյանք չեք ունենա. Ով ուտում է իմ մարմինը և ընպում է իմ արյունը, հավիտենական կյանք ունի, և ես նրան վերջին օրը հարություն կտամ, քանի որ իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, և իմ արյունը ճշմարիտ ըմպելիք»։ Սրա համար է, որ ամեն օր խնդրում ենք այդ հացի համար, որպեսզի միշտ Քրիստոսի մեջ լինենք, և նա մեր մեջ։ Պետք է նաև այսպես հասկանալ. Լինելով Տեր Հիսուս Քրիստոսի հետևորդներ, խնդրում ենք միայն պետքականը, օրվա հացը, իսկ մնացած ճոխություններից և ավելորդություններից հրաժարվում ենք։ Տեր Հիսուս Քրիստոսի աշակերտը պիտի հրաժարվի աշխարհի գայթակություններից և անգամ մտքերի մեջ զուսպ լինի և հիշի Տեր Հիսուս Քրիստոսի այս խոսքերը։ Ուրեմն, մի մտահոգվեք վաղվա մասին, որովհետև վաղվա օրն ունի իր մտահոգությունները։ Յուրաքանչյուր օրվա հոգսերն ինքնին բավարար են։ Հիշենք նաև Տիմոթեոսին ուղված նամակի այս խոսքերը. «Որովհետև ոչինչ չբերեցինք աշխարհ և ոչինչ չպիտի կարողանանք տանել. Ունենք ուտելիք և հագնելիք և դրանցով բավարարվենք. Իսկ ովքեր հարստանալ են ուզում, ընկնում են փորձության, որոգայթի և բազում անմիտ ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք մարդկանց ընկղմում են կործանման ու կորստյան մեջ, որովհետև բոլոր չարիքների արմատը դրամասիրությունն է, որին ձգտելով ոմանք շեղվեցին հավատից և իրենք իրենց գցեցին բազմաթիվ ցավերի մեջ»։ Սրանով Սուրբ Առաքյալը սովորեցնում է, որ ոչ միայն պետք չէ սիրել հարստությունը, այլ հարկավոր է նաև զգուշանալ, քանզի թաքնված չարիք կա այդ սիրո մեջ, որը կարող է կործանել մարդուն։ Հիշենք, որ Աստված հանդիմանեց անմիտ հարուստին, ով ուրախանում և հպարտանում էր իր հարստությամբ։ Այդ հարուստին Տերն ասաց. «Անմիտ, հենց այս գիշեր հոգիդ քեզնից պահանջելու են, իսկ ինչ պատրաստել ես, ումն է լինելու»։ Իսկ Տերն ընդհակառակն է սովորեցնում մեզ, ասում է, թե «Վաճառիր ունեցվածքդ և տուրախքատներին և երկնքում գանձեր կունենաս»։ Բայց սրա հետ միասին հարկ է իմանալ, որ Աստված սովի չի մատնի նրան, ով հավատարիմ է և Աստծո կամքով է ապրում։ Գրված է. «Տերն արդարին սովամահ չի անում, իսկ ամբարիշների կյանքը պիտի կործանի»՝ Արագած գիրք։ Հիշենք նաև այս խոսքերը. «Ես մանուկ էի, բայց ծերացա և չտեսա արդարին արհամարված, ոչ էլ նրա զավակին հաց մուրալիս»՝ Սաղմոս 36-րդ։ Տեր Հիսուս Քրիստոսը պատվիրում է. «Մի մտահոգվեք և ասեք, ինչ պիտի ուտենք կամ ինչ պիտի խմենք կամ ինչ պիտի հագնենք,
որովհետև հեթանոսներն են այդ ամենը որոնում։ Արդարև ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ ամենը ձեզ հարկավոր է։ Դուք նախ փնտրեք Աստծո արքայությունն ու նրա արդարությունը, և այդ ամենը Աստված ձեզ ավելիով կտա։ Եվ որպեսզի այս խոսքերը կասկածելի չթվան և ոմանք չասեն, թե ուր է օրինակը, կհիշենք արդար Դանիելին, ու մարությունների փոսը նետեցին, և այնտեղ էր 6 օր։ Գրված է. Անբակում նաղաղակեց և ասաց. «Դանիել, Դանիել, ելիր, վերցրու այդ ճաշը, որ Աստված քեզ համար ուղարկեց»։ Գիտենք նաև, որ եղյային թռչուններն էին կերակրում Աստծո հրամանով, և այլ հազարավոր օրինակներ ունենք, բայց ժամանակը չի բավականացնի թվարկել դրանք։ Հազարավոր օրինակներ թվարկելու փոխարեն հիշենք այս խոսքերը. Աստծո համար անկարելի բան չկա։ Ավետարան ըստ Ղուկասի։ Աստված օրհնի ամենքիդ, փառքորը որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Օրհնյալ է Սուրբ Կիպրիանոս Կարթագենացու հիշատակը։